Лаврови плана лиаржек тапалвате. Пашиняна кахранги пашпанության нахарарությանը Armlife Media կետրում գրում է. Մոսկվայում կապիտուլացիայի երկրորդ ու վերջնական ակտը կնքելու փոխարեն Փաշինյանը հարցազրույց է տալիս, որում պնդում է, որ նախորդ ակտը, այսինքն Եռակողմ համաձայնագիրը չի աշխատում. Ասել է, որ պահվող անձինք չեն ազատվել, տեղահանվածները չեն վերադարձել, հրադադարը չի պահպանվում. Նա պնդում է, որ հակամարտությունը կարգավորված չէ ու որ դելիմիտացիան և ճանապարհների բացումն իրար հետ կապ չունեն. Верчуме на десерт ասում է, որ բանակն ինչ ուզել այնել ստացել է, ուղակի չգիտես ինչու բանակը լրիվ անպիտան ինքնաթիռներ է ուզել, շատ անհրաժեշտ ու դեր սերժի օրոք գնված, բայց չմատակարարված հոպի փոխարեն։ Այս ամենը երկու բանի մասին է վկայում, նախ Լավրովի պլանը լիարժեք տապալված է, հակամարտությունը լուծված չէ, Ադրբեջանը դժգոհ է ու ԵԱՏՄ-ը չի մտնի, Հայաստանը դժգոհ է ու սկսում է հաշիվ պահանջել դաշնակցից, իսկ ռուս խաղաղապահների կարգավիճակը Արցախում մնում է օդում կախված։ Երկրորդ կարևոր արձանագրումն այն է, որ Փաշինյանն անցել է հակագրոհի։ Արդյոք այդ հակագրոհը կսլանա Ռուսաստանից բացի նաև Ադրբեջանի ու Թուրքիայի ուղղությամբ դեռ հայտնի չէ։ Ակնհայտ է, որ Արևմուտքն անում է ամեն ինչ, որ թուրքերը սթրվեն ու չխառնվեն բազարին։ Ըստ ամենայնի, մոտ օրերս, եթե ոչ ժամերս, տեղեկատվական հակագրոհին կհետևի նաև ֆիզիկականը։ Բացառված չէ, որ Փաշինյանը կհրահանգի պաշտպանության նախարարությանը դուրս հրավիրել ադրբեջանցիներին ՀՀ տարածքից, որն իմիջիայլոց դեռ տեխնիկապես հակ տարածք է համարվում, ու հենց որ Բախում սկսվի Փաշինյանն այս փաստն էլ կհիշի ու կպահանջի, այսպիսով սկիզբ դնելով ԵԱՏՄ-ից ու հապկից Հայաստանի դուրս գալու պրոցեսին։ Ու այս ֆոնին Լավրովը չգիտես ինչու զանգում է Վատիկան Արցախյան հակամարտությունը քննարկելու համար։ Վատիկանը ոչ երեք գումարած երեքի մեջ է մտնում, ոչ էլ Մինսկի խմբի մեջ, ադեկվատ միաբանության ղեկավար Արթուր Դանիելյան։